երկու օր առաջ հստում երթուղային ծանր բայուսակներով եւ շատ վատ առողջ մեր հարգելի վարձը սկսում է ծխել եւ նրա կողքի մարդուն ուպես ծխում է ես խնդրում եմ որպես նրան կանջատեմ նրանք ինձ ասում են խնդրում իջի ըստի հաջորդ երթուղային տաքսի եւ այդպես ես որոշեցի փոքր արդարությամբ զբաղվել 8 համարի տրանսպորտի հիմա գնում ենք դիսպետչերոնից վարորդի հետ կապած խնդիր կա Ինքը ինձ ասաց այդ վիճակում ի՞նչի։ Այսինքն ես հիմա քեզ չեմ հավատում, ես քեզ հարգում եմ որպես, ասենք, անձնավոր։ Ես դա ասում եմ, ասում։ Ես 12 տարի ավտեմ քշում։ Ու քեզանից ավելի ահավոր աղջիկեր եմ տեսել, ու ահավոր աղջիկ քեզանից ավելի։ Ես քաղաքացի եմ, ունեմ իրավունքներ, ես ահավոր եմ։ Ես ունեմ չախկալ աշկերով։ Դա հեքիաթ է պատմում։ Որ հաստատ, լսի ասեմ Գայաններ, ոչ մեկ 19 ժամ ես արևիտակ ես վագոնները չի քշի։ Քեզ ասեմ։ Ձեր վիճակի մեջ մտնում եմ։ Աղջիկ ջան, 60,000 դրամ։ Մի մտի մեր վիճակի մեջ, պեչիմ։ Մեր վիճակի մեջ մտնել, ես քեզ ուղղակի չեմ հավատում։ Ես եկել եմ որպես Առավոտ ժամը 7:20-ից արիստե։ Հաստատ 2 ժամ հետո կթքվի։ Ինչ է։ Ծաղին ասում ես, եթե նման բան։ Այդտեղ որը գիտես քանի հատ ակտեն կազմում։ Այդ ծխելու մար։ Վեր հասկողությունից։ Իսկ հետո ի՞նչ արինում է ակտը։ Ինչ պետք է տանեն նույնը, ի՞նչ պետք է։ Հա։ Ահա։ Գրված ակտը ճունջը չունի, ախ։ Ինչքան է դու գանք։ 25,000։ Եթե կարաս մի մոծ կլինի 50,000։ Քեզ մոծի 100,000, երեւտո 6 ամիս կդադեն։ Դու կամար վերցրեք։ Քաղաքապետարանը։ Չէ, դա սոցիալ վարչություն ժողովի։ Սա նախարարության հետ կապ չունի։ Իսկ Հայաստան քաղաքապետարանին։ Ես